Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն Ողջույն ցես սիրելի հարազատներ Փարի լույս ցեր բոլորին Հույսով ամեն կտալ Դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք Երբ գնայինք մարդուն Մարդը խելահեղ գերբով այս աշխարի մեջ այնպես կապրի Որ գարձեք ամեն ինչ իրը պիտի ըլլա Եվ Բիրի չմերնի երբեք։ Թշպախտապար սակայն շատ մարդիկ չեն անդրադառնար, չեն ուզեր հասկնալ, որ կյանքը գարջ է։ Աստված մեզի այս կյանքը դվավ, որպեսի սիրով վայելենք, բայց թշպախտապար շատ հաջող մարդիկ ոչ իրենց առողջության, ոչ ժամանակին, Ոչ աստուծո դված օրտուտյանց Փածարցակ կերպով այս մասին չեն մտածեր չեն անդրադառնար եւ դժբախտաբար գործընծնեն իրենց ապրելու իմաստը Օրմը Ալեքսանդր Մեծը որ բազմաթիվ թակավորություններ նվաճածեր Դուն վերադարձի ճամփուն վրա ձանրորեն գհիվանդանա Մահվան զորությունը իր աչքին դիմաց կուկա եւ ինք մահվան սնարին մեջ գինա քունադ անզոր գմդապերե իր հսկա փանակները Իր սուրը իր նվաճած թակավորությունները հարստությունը անթիվ հարստությունը եւ սակայն հիմա գտեստե որ մահը ավելի հզոր է որ զինք դաբալած է եւ այդ հիվանդությունը ավասիկ զինք մահվան թունին դիմաց հասցուցած է շատ կփափակեր որ հասներ հայրենիք իր մորը հանդիպեր բայց աչքերեն արցուն կվազեին որովհետև գիտեր որ բիրի չկարողանար իր երազանքը իրականացնել եւ այդ քունադ վիճակին մեջ ցավին մեջ գգանչե իր նախարարները իր մոտ եւ անոնց սկսե Երեք ցանկություններ ունիմ որոնք ուզեմ որ խոստանակ որ անպայման օրեն պիտի կատարեք եւ իր զորավարները գլխահակ կխոստանան որ անպայման պիտի կատարեն եւ Ալեքսանդր Մեծը ձանը շնչելով աչքերեն արցունքները վազելով գսկսի իր ցանկությունները, խնդրանքները ասել։ Իսկ առաջին գուզեմ որ երբ մահանամ, մեռնիմ, իմ թակաղս, իմ բժիշկներս իրենց ուսերուն վրա առնեն եւ դարին կերեսմանոց։ Բահմա շունչ արդելով Ալեքսանդր Մեծը գսե երկրորդ ցանկությունս է որ երբ թակաղս արդեն ուտեբի քերեսվանոց դանին այդ ամբողջ արահետը ճանապարը իմ քանսանագիս իմ քանսադանս ոսկիներով արծաթներով թանկագին քարերով պատվին պատեն ամբողջ ճանապարը Եվ այդպես տանին իմ թակաղս։ Եվ երրորդ գսե Ալեքսանդր Մեծը, ուզեմ որ իմ ցերքերս, երկու ցերքերս թակաղեն դուրս կախված մնան, եւ այդպես տանին զիս։ Այնտեղ հավաքված զորավարները խիստ գզարմանան
Աղեքսանդր գայստրի աշխարհագալին այս ցանկություններուն դիմաց սակայն չեն ամարծագիր հարցնելու պատճառը գայստրի ամենը մոդիկ զորավարը գմոդենա մահամերց իր դիրոջ ձունգի գուկա անոր ցերկ գամպուրը եւ գվստայցնեսելով Ով գայսր, ով աշխարագալ Աղեքսանդր մեծ, քեզ կխոստարանք, որ անպայման օրեն քո ցանկություններդ կդարել, բայց կխնդրեմ, ասեմ եզի, ինչ նշանակություն ունին այս ցանկություններդ, եւ Աղեքսանդրը զորով շնչելով, ձանը շնչելով, գսե իր զորավարին, կուզեմ որ Ամբողջ աշխարը այս երեք ցանկություններուս մեջ են կարևոր թասեր ու ճշմարտություններ սորվին զորս ես սորվեցա այս մահվանս սնարին մեջ Արաչինը որսի որ իմ թակաղս իմ բժիշկներս շարգեն ու իրենց ուսին վրա ու դանին քերեսմանոց անով գուզեմ որ աշխարի մարդիկը սորվին որ բժիշկները անգամ անզոր են երբ մահը վրա կհասնի բժիշկները անգամ ոչինչ կրնան ընել մեկը մահվան ցերկեն փրկելու համար երկրորդ ցանկությունս որսի քերեսմանոցի քերեսման դանելու ճանապարհը ամբողջությամբ Ոսկի արձատ ու թանկագին քարերով պատվի անով գուզեմ որ ամեն մարդ իմանա որ այս կյանքին մեջ հարստությունները արձատը ոսկին թանկագին քարերը ոչինչ են եւ ոչինչ կրնան դալ մեզի երբ մահը հասնի հետեւաբար Ավելորդ է որ մարդ վազե այս հարստությանս եդևեն ժամանակ դրամատրի անոնց, որով դեպ ավասիկ ես իմ հետս ոչինչ կտանեմ այդ կանցերեն և այդ կանցերը ոչինչ գրնան օգտակարը լալինձի։ Իսկ երորդ երբսի, որ իմ ձերքերս թակաղեն թուրս, թրվին գախված մնան որպեսի ամեն մարդ իմանա որ Աղեքսանդր մեծը որ ամբողջ աշխարը նվաճեց ահավասիկ ցերկերը դադարք իր հետը ոչ մեկ բան դանելով այս աշխարհին կմեկնի եւ վերջին խոսքն ասավ Աղեքսանդր մեծը ասավ երբ զիստաղեք Իմ քերեսմանիս վրա բարձր հուշարձան չտնեք այլ նույնիսկ իմ ձերքերս հողեն դուրս հանեցեք որպեսզի դեսնեն մարդիկ որ ես ինչպես որ եկա այդպես ալ կմեկնիմ Եվ իսկապես Աղեքսանդրը իր աչքերը փակեց ու մահ հաղթեց նվաճեց անոր ու ինք ամեն ինչ հոսկելով մեկնեցավ Սիրելի քույրեր եղբայրներ Աստվածաշունչը այս ճշմարտությունը մարդուն ամեն անգամ գսե բայց դժբախտաբար մարդիկ խուլ են չեն ուզեր այդպիսի բան լսել ավասիկ Բողոսարակյալ Առաջին Դիմոթեոսի նամակի 6-րդ գլխու 7-րդ համարի մեջ գսե Արդարև մեզի հետ ովևէ բան չփերինք աշխար եւ ովևէ բան պիտի չգարենանք Դանիել մեզի հետ ովևէ մեկ բան երբ մենք ծնանք սիրելիներ այս աշխարի մեջ մեր ցերկի մեջ քրեդի քարտեր գային քանցի բանալի գար Ոչինչ չփերինք այս աշխարը եւ այս աշխարենալ ոչինչ միտի չկարողանանք Դանիել
մյս աշխարհ։ Այս իմաստությունը նաև հին գդագարանին մեջ գգարտանք ժողովողի կրկի 5-րդ գլխու 15-րդ համարի մեջ, երբ գսե մորը որով այնեն ելավ, այնպես մեր պիտի դառնա, ինչպես մեկը իր մորը որով այնեն դուրս ելավ, մեր այնպես ալ մեր պիտի դառնա, ինչպես եկավ, այնպես պիտի երթա, ու իր աշխատութենեն փամը պիտի չառնե ու իր հետ դանի։ Եվ 16-րդ համարի մեջ ալ նույնը գսե, այս ալ քեզ ցավ մնե, որ ինչպես եկավ, ճիշտ այդպես պիտի երթա, եւ ինչ օգուտ գլանոր, որ հովի համար գաշխատի։ Իսկ հոպը, հոպը, երբ ամեն ինչ գործընծուց, նույնը ինք աղաղագեց ու սավ, գգարտանք հոպի կրկի առաջին գլխու 21-րդ համարի մեջ, հոպը սավ, մորս արքանդեն մեր գեգա, մեր գելա, ու հոն մեր պիտի դառնամ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, խելահեղ վասկով չաբրինք այս կյանքի մեջ, որտեւ ամեն ինչ հոս պիտի ցկենք, աբրինք սրբությամբ, վայելենք իրար ընտանիքներ, զույգեր, ծնողներ, զավակներ, այսօր իրարու հետ եղեք, սիրեցեք իրար, միայն անցողիկ նյութականին ետևե մի վազեք, ընտանեկան սրբությունը պահեցեք, որովհետև օր պիտի գա, որ մահը պիտի այցելե մեզ մեր յուրաքանչյուրին, եւ մեկ առ մեկ ընտանիքի անդամներ պիտի հեռանան։ Դեր Իսուս Քրիստոս գսե Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխու 19-21 համարներու մեջ, ձեր հարստությունը մի թիզեք երկրի վրա, որ ծեցն ու ժանկը գպջացնեն, եւ կամ քողերը բադդ քանդելով ներս կմտնեն ու գկողդան զայն, այլ ձեր հարստությունը թիզեցեք երկինքի մեջ, ուր ծեցն ու ժանկը չեն գրնար փջացնել զայն, եւ ոչ ալ քողերը գրնան բադդ քանդելով ներս մտնել եւ կողնալ, որովհետև ձեր հարստությունը ուր որ է, հոն գլա նաև ձեր սիրտը։ Ուր է, սիրելի եղբայր, քո հարստությունդ։ Ուր որ է քո հարստությունդ, հոն է նաև սիրտդ։ Թող հարստությունդ ըլլա դերդ, որպեսզի սիրտը դիրոջ քով ըլլա։ Թող հարստությունը ըլլա ընտանիքդ, որպեսզի սիրտդ ընտանիքիդ հետ ըլլա։ Քո արստությունն թող լա քո հավատքդ, քո հայրենիքդ, քո եկեղեցիդ, որպեսզի սիրդդ անոնց կապված լա։ Եվ դու կարողանաս այս կյանքը օրդնյալ ձևով ապրիլ, եւ ոչ թե խելակարի պես։ Աստված իմաստություն թող դա մեզի սիրելիներ, որ մենք կարողանանք իսկապես ոչ թե ժամանակին, ժամանակավորին յետևեն վազել, ոչ թե հովին համար աշխատիլ, այլ ապրիլ արժեքավոր կյանքով, լիարժեք կյանքով, որպեսզի երբ այս աշխարհը լքենք, հավիտենական կյանքին արժանի ելանք։ Աստված ձեզ արադաբես տողորտնե, բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին։